Բարեւձեզ, իրավունք TV տաղավարում հրընկալել են առողջարարություն կազմակերպության նախագահ Նեյրովիրաբույժ Մայր Նախաչատրյան, շնորհակալություն Տիկին Խաչատրյան հրավերելու համար։ Տիկին Խաչատրյան, իհարկե մեր այսօրվա թեման պիտի լինի առողջապահական համակարգը, բայց նախ եւ առաջ անդրադառնանք սահմանադրական դատարանի որոշմանը։ Հետարքե որպես պատգամավորի թեկնածու ձեզ համար որքանով էր սպասելի այսպես ասած մերժումը անվավեր ճանաչելու վերաբերյալ արդյունքների ընտրությունների։ Գիտեք, մի քանի դիտարկում անեմ սահմանադրական դատարանի որոշման հետ կապված։ Առաջին հերթին որոշումը հրապարակվեց շաբաթ օրը, մինչ այդ օրը բավականին ճիշտ ձևով, գրագետ ձևով ներկայացվեցին ընտրախախտումները, նրանց ազդեցության ծավալը, և թվում էր, թե գիտակից մարդիկ, գիտակից դատավորները, Հայաստանի Հանրապետության ծառայող դատավորները պետք է ասեին, որ այո, այս ընտրությունները պետք է չեղարկվեն, որովհետև տեղի ունեցել բազմաթիվ ընտրախախտումներ։ Բայց շաբաթ օրվան նախորդեց ուրբաթ երեկոն, երբ որ մենք իմացանք, որ երասխի սահմանին թշնամին հարձակումը, այսպես ասենք, գործել, այսինքն կրակոցներ են եղել, ունեցանք զոհ այդ տարածքում, ունեցանք հրդեհներ, և անմիջապես հասկանալի դարձավ, որ թշնամին այս քայլը ուղղում է սահմանադրական դատարանին։ Այսինքն, եթե դուք հանկարծ այնպես անեք, որ մեր եղբայր Փաշինյան Նիկոլը չդառնա վարչապետ, եթե դուք ասեք ճշմարտությունը, ապա մենք կհարցակվենք։ Մյուս կողմից հայկական բանակը կանգնած էր, և հենց մեր բանակի զինվորները, զինվորականները հայտարարում են, որ ոչ մի քայլ մենք հետ չեն գալու և պաշտպանելու ենք հայոց հայրենիքի սահմանները։ Միջդեռ սահմանադրական դատարանը կարծես թե ենթարկվեց այս ճնշումներին։ Ավելին, ի սկզբանե պետք է իրենց վճիրը հրապարակվեր մինչև ժամը 5-6, այսինքն աշխատանքային, այսպես թվացավ, հա, աշխատանքային ժամին։ Այնուհետև հայտարարություն հասավ մեզ, որ քանի որ շաբաթ օրը ոչ աշխատանքային օր է, ապա հրապարակվելու է իրենց որոշումը երկու շաբթի օրը։ Մեկ էլ տեսանք, որ շաբաթ օրը երեկոյան ժամը 9-ին սահմանադրական դատարանը ինչ-որ մի հակահայկական վճիռ կայացրեց։ Տիկին Խաչատրյան, եթե անկեղծ լինենք, ի սկզբանե էլ պարզ էր, հա, որ այսպես է լինելու, հերթական անգամ ինչու լեգիտիմացնել Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, և արդյոք ճիշտ էր ընդհանրապես դիմելը սահմանադրական։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ոչ հեռանալու է ընտրությունների միջոցով, ոչ հեռանալու է փողոցով։ Նիկոլ Փաշինյանին մի, այսպես ասենք, ունակ մարդ պետք է գնա, այդտեղից վերցնի, դուրս շպրտի։ Այդ ունակ մարդը ժամանակին օրինակ Օնիկ Գասպարյանն էր, ով ուներ այդ իրավունքը, որովհետև նա էր Գերագույն գլխավոր հրամանատարը։ Այդ ունակ մարդն է ԱԱԾՊ-ը, ով նման բան չի անում։ Այդ ունակ մարդն է դատախազը, ուրեմն գուցե ոստիկանապետը, այսինքն այնքան մարդ հանցագործություններ է արել, այնպիսի իրավախախտումներ է թույլ տվել, որ մարդիկ, ովքեր ունեն այդ իրավասությունը, այդ հնարավորությունը, իրենք չեն անում դա։ Իսկ ինչու չեն անում, ես ինքս ինձ հարց եմ տալիս, իսկ գուցե այստեղ կան ինչ-որ միլիոնավոր դոլարների մասին խոսակցություններ, որոնք որ գուցե եւ իրական են, ես իրավունք ունեմ, չէ՞, այդ կասկածը ունենալու եւ այդպես մտածելու, որովհետեւ եթե դու տեսնում ես, որ քո հայրենիքը գնում է կործանման, եթե դու տեսնում ես, որ քո հայրենիքը մասնատում են երկու մասը, տալիս են մի մասը, ոչ թե տալիս են Ռուսաստանի Դաշնությունը, զորքը մտցնում է, որ պաշտպանի, մյուս մասն է թղթով նվիրում է Թուրքիային, դու լինելով հայ, ոնց կարող ես այս ամեն չհանդուրժել։ Հա, հասկանում ենք, որ ի վերջո այնպիսի մի իրավիճակ է ստեղծվում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծ մասն ասում է, ավելի լավ է մենք մտնենք Ռուսաստանի Դաշնության կազմ, քան թե վերջնականապես կործանվենք։ Բայց դեպքում ես հարց եմ տալու, այս մեր 30 տարվա, այսպես ապրելը, մեր մութ ու լույս տարիները, այն որ մարդիկ ցրտահարվում էին ու դրա պատճառով վերջույթներն էին կորցնում, այն որ մարդիկ ցրտահարությունից մահանում էին, սովը, արտագաղթը, գիտության, կրթության այսպիսի ոչնչացնելը, բարոյական արժեքների, ընտանեկան արժեքների վերացնելը, մեր հերոսների մահերը, մեր տղաների ուրեմն զոհվելը, էլ Մոնթե Մելքոնյանը, էլ Նժդեհը, էլ մնացած մեր բոլոր հերոսները, բա ինչու գնացին, բա այս արյունով ողողված հողը, ներծծված հողը, մենք այսպես վերջ, հա, տալիս ենք թշնամուն, ասում ենք, դե լավ, ոչինչ, մենք ապրենք, այլ ես դրան համաձայն չեմ։
Ու ես շատ լավ գիտակցում եմ, որ մենք ունակ ենք պաշտպանելու մեր հայրենիքը, եթե մեզ թիկունքի չհարվածեն, իսկ այդ հարվածողը նույն Նիկոլ Փաշինյանն ու իր հանցագործ բանդանը։ Հանցագործ են ոչ միայն մարդիկ, ովքեր գտնվում են իր քաղաքական թիմում, այլ հանցագործ են բոլոր այն մարդիկ, ովքեր ընտրել են իրեն, ովքեր կազմակերպել են ընտրակ կեղծիքները, ովքեր իրեն գովերքում են եւ դրսից եւ ներսից, որովհետեւ մենք ունենք նաեւ սփյուռքում մարդիկ, ովքեր առանց ապրելու Հայաստանում, առանց տեսնելու այս տանջանքները, առանց այս 30 տարվա դժվարությունների միջով անցնելու, ինչ որ գովերքում են թուրք Նիկոլին, կներեք, ես ուրիշ արտահայտություն չունեմ, եւ ես իրեն չեմ վիրավորում, սա իր համար կոմպլիմենտ է։ Ինչքան էլ գոռում ենք հանցագործեն եւ այլն եւ այլն, սակայն ամենաաղմկոտ բացահայտումն անգամ տևում է ընդամենը 2 օր եւ մոռացվում է, արդարացվում է, արդեն ամսից ավել է, ինչ հայտնի դարձավ, հա, դիակների փաստը, որոնք անարգվել էին, պահվել էին եւ այլն եւ այլն, եւ մինչեւ հիմա որևէ մեղադրյալ, այսպես ասած, չկա։ Ինչ կասեք այս մասին եւ ինչու է այսպես։ Հիմա տեսեք, ես այստեղ մի հակնդեմ Հայաստան։ Այդ ինչու է, օրինակ, դաշնակցությունը մարդկանց հանել փողոց եւ 7 ամիս շարունակ, թե 6 ամիս էր ինչքան էր, փողոցում պահում եւ ասում գոռում ուժեղ եք, տկար եք, չգիտեմ ինչ եք, այդպես շրջափակում իբրև ազգային ժողովը, դա նպատակ էր հետապնդում իմ խորին համոզմամբ, նպատակ էր հետապնդում մարդկանց զայրույթը պարպելու։ Բայց հիմա ես հարց եմ տալ, ո՞նց է ստացվում, որ այսօր դաշնակցությունը խաղում է ընդդիմություն։ Իրենք ինձ համար ընդդիմություն չեն կարող լինել, որովհետև այն, ինչ որ ես տեսնում եմ, թող ինձանից նեղանան, միևնույն է, ես չեմ կարող լռել, որովհետև իրենք մասնակցել են Նիկոլի այս վերարտադրությանը, այո, ես էլ եմ մասնակցել ընտրություններին որպես տեխնացու, որն էր նպատակը, նպատակը նա էր, որ ինչ որ ձևով կարողանալ գնալ հասնել մի տեղ, դա պահին, դա դեպքում ազգային ժողով, որտեղ ունենաս լիազորություններ, ինչ որ ձևով քաղաքական ոլորտում, քաղաքական ասպարեզում պաշտպանելու քո երկիրը։ Նույն մղումով էլ չէ, Հոյիդան գնացել ընտրությունների դեպքում կարծիքով։ Գիտեք, օրինակի համար այն, որ իրենք փողոցում պահում էին այդ մարդկանց, դա իր ի՞նչ նպատակ ուներ։ Ես օրինակ նման բան չեմ արել։ Հիմա ինչով է զբաղված Հոյիդան, հա, եթե թող Հոյիդան չլինի, այնպես չի, որ պատիվ ունեմ, թող իրենց բոլորին եմ ես ասում, պարոն Քոչարյանը, Ռոբերտ, իրենք հիմա ինչով են զբաղված, եթե օրինակի համար Սյունիքի սահմանը խայտառակ վիճակում է, ցորենի արտերն են այրում, հա, մենք չունենք, մի քանի օր առաջ էր, երբ որ իմ գործընկեր Արթուր Գրիգորյանը ահազանգեց, որ հստեղ համայնքում հնձի չնձող սարքերը, որոնք ձեռք են բերվել հսկական գումարով, ամիսներ շարունակ ինչ-որ պահեստանման վայրում էին, բաց երկնքի տակ, դա բնական է, գուցե փչանում են, բայց չեն բաժանվում գյուղացիների։ Ինչու, եթե դրա վրա կա բաժանելու հստակ ժամանակացույց։ Եվ այսօրվա դրությամբ հաստացի այդ արտերը չեն հնձվել ու այսօր այրվում են։ Հիմա ներողություն, բաթող բարձրաձայնի, այդքան ռեսուրս, որ իրենք ունեն, բաթող մարդ ուղարկեն, հասկանում եմ լրագրողներին թույլ չեն տալիս Սյունիքը նկարել, բայց թող մարդ ուղարկեն, գնան իրենց աչքով տեսեն, աղմուկ անեն, այդ ո՞նց է ստացվում, որ ես լինելով ընդհանրապես հասարակական կազմակերպության նախագահ, օրինակի համար ձեռնոց եմ նետում այս պատվաստումների հետ կապված այս ամբողջ հանցագործության, իսկ իրենք ոչ մի բան չեն անում։ Այդ ո՞նց է ստացվում, ունենալով այդ հսկական ռեսուրսը։ Իրենք անգամ, հասկանում եք, երբ որ օրինակ մեջ ենք բերում օրինական փաստաթղթեր, որ այս իշխանություն կատարում է, այս հանցագործություն, այս հանցագործություն, այս կլինիկական փորձարկումը վնասում է մեր քաղաքացիների առողջությանը, կյանքին, մեր սահմանների անվտանգությանը, որ մեկը իրենց դաշտից չի լուսաբանում։ Դուք օրինակ եզակիներից մեկն եք, եւ այնպես չէ, որ ես ձեզ եմ հենց ասում, այդպես է իրականությունը։ Հիմա ես հարց եմ տալի Հայաստանի Հանրապետության սովորական որպես քաղաքացի։ Բայց ինչու այդ մասին չեք խոսում։ Հիմա ինչով են զբաղված իրենք այդտեղ։ Հա, այնտեղ ինչ որ ժողովներ են անում, ինչ են անում։ Լավ, գուցե ես չեմ հասկանում, գուցե իրենք հենց ճիշտ են ասում, կտանի։ Այն նմանատիպ վարքագիծը տարավ նա, որ մենք կորցեցինք Արցախը։ Գուցե փողոցային պայքարը չստացեց, որովհետև հանրային աջակցությունը այն ամենայնիվ չստացավ ընդդիմություն։ Բայց ո՞նց է ստացվում, որ Հանրապետության հրապարակում հավաքվում են եւ լցնում են Հանրապետության հրապարակը, Ռոբերտ Քոչարյանի վերջին միտինգի ժամանակ, մենք հիշում ենք, հա։
Եվ այդ նույնը չի կազմակերպվում, որ փողոցային պայքարին, թե դու կարծում ես Նիկոլ Փաշինյանը ավելի շատ աջակիցներ ունի, Նիկոլ Փաշինյանը մի 20 հոկանոց թիմ ուներ։ Չէ, Նիկոլ Փաշինյանը պարզապես իհարկե գնաց գործարքի, բայց լավ, դու գործարքի չես գնում, դու քո ժողովրդի համար, դու քո հանրությանը, քո ազգին բացատրում ես, որ նմանաբար դու քո քաղաքական նպատակով մարդկանց ես հավաքում հանրապետության հրապարակում, ես հասկանում եմ հիմա ինձ այնս կնեղանան, բայց եկեք ճշմարտության աչքերին նայենք ուղիղ, որ հետո մեկս մյուսի աչքերին նայելու հնարավորություն։ Բայց դա ավելի դիակների։ Հա, իհարկե դրանք անդրադառնանք, բայց վերջին հարցը այս թեմայով, որն է սխալը ի վերջո երկու կուսակցության վրա հենվել եւ այդպես գնալ ընտրության զուտ մանդատներ ստանալու համար եւ ավելի հանրային լայն կոնսոլիդացիա չձևավորելով, թե այլ պատճառ կար, որ ստացվեց այն, ինչ ստացվեց։ Ես իհարկե կարող եմ ասել իմ անձնական կարծիքը, թե ինչու այսպես է, հա, որովհետեւ դրսից նման հրահանգ կար։ Եվ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում շատ քիչ ուժեր ու անհատներ են, որ չեն ենթարկվում դրսի հրահանգներին, եւ այդ մարդկանց կյանքը, օրինակ նաեւ իմ կյանքը վտանգված է։ Բայց մենք անգամ դրա վրա աչք փակելով չենք պատրաստվում ծնկի գալ օտարի առաջ եւ չենք պատրաստվում իրենց թուրը դնել գլխներից։ Սա է իմ կարծիքը, որ ոչ եղավ այդ կոնսոլիդացիան, ոչ եղավ այդ ըմբոստությունը, ոչ էլ եղավ այն, որ Հանրապետության հրապարակի այդ մեծաթիվ մարդկանց, մեծ թվով մարդիկ դուրս գան եւ ողողային փողոցները։ Ինչ եք կարծում, եթե ցանկություն ունենային մեր մարզերին բլոկադա չէին անի, կամ այսպես կոչված ընդդիմությանն են պատկանում բազմաթիվ գործարաններ։ Եվ մենք գիտենք, որ իշխանության դեմ ընդվզելու լավագույն եղանակներից է գործադուլը։ Բայց ինչու գործադուլ չարեցին։ Թե իրենք մեր հանրությունը կարծում է, կամ ես կարծեմ, որ իրենք այդքանը չգիտեն։ Իրենք շատ լավ են դիրապետում այս ամենին։ Ոչ, իրենց պարզապես հրահանգի չեցված չի։ Իրենց ասել են խելոք կգնաք, ձեր մանդատները կվերցնեք, եւ ես ասում եի սկզբից, իրենք մանդատները վերցնելու են։ Ռոբերտ Քոչարյանը չի վերցնելու, տեսեք հիմա դա ասում եմ։ Դուք տեսնեք, որ ինքը չի վերցնելու իր մանդատը։ Մնացածը վերցնելու են, գնալու են ջանջիգյար են ասելու։ Էսպես է իրականությունը։ Սա տանում եմ մեր երկիրը կործանման։ Ես դա չեմ ուզում, դուք էլ չեք ուզում։ Հիմա մենք պետք է մտածենք, լավ, բա ո՞նց ենք անում։ Հավանաբար մանդատը կվերցնի նաև Անահիտ Ավանեսյանը, հարցապահության նախարար, եւ վերադառնանք ի վերջո այդ դիակների թեմային, հա։ Ինչ ստացվեց, հա, մեկ ամիս առաջ այսպես մեծ աղմուկ եւ դրանից հետո կատարյալ լռություն այս թեմայով։ Դե ստացվեց այն, որ պարզապես մեր իրավապահ կառույցները նորից լռեցին։ Եվ ես նորից եմ ասում, օրինակ ես հանգիստ կարող եմ մտածել, որ իրենք ինչ-որ միլիոնավոր դոլարների դիմաց են լռել այս ամեն ինչի, ամեն ինչ չեն բարձրացան, իրավական process-ներ չեն սկսել, որովհետև աստված մի ասի, ես մի փոքր մի իրավախախտում անեմ, ինձ կգամեն ամոթանքի սյունին, հա, կխաչեն ու արևիտակ կչորացնեն։ Իսկ նմանատիպ հանցագործության պարագայում ոչ մի քայլ չձեռնարկվեց, ինչը նշանակում չկա որևէ մեկ, ով պատասխան պետք է տա։ Բա ով տարավ այդ դիակները այդտեղ։ Ես ձեզ միջալոց ասեմ, դա եղել է հենց պատերազմի ընթացքում, ըստ օթում սավառնող լուրերի։ Պատերազմի ընթացքում, երբ որ մեր ոստիկանների հրամանով տարան Շուշի եւ այնտեղ մարդկանց վրա, ուրեմն շպիոնաժի արդյունքում ռումբն ետեց թշնամին, այդ տղաների դիակները բերել են եւ թաքցրել են այդ դիսպանսերի պատվալում, ու հետո հերթով այսպես ներերեցություն արտահայտությանս համար բաժանել են հարազատներին։ Եվ դա ես ես ասում եմ, այս դիակների հարցը, մեր տղաների դիակների հարցը ձգվելու է 3 տարի։ Ոչ թե ով է մեղավոր, պահակը, դիահերձանի տնօրենը, թե միանշանակ առողջապահության նախարարն է մեղավոր, միանշանակ ինքն է պատասխանատու, նորմալ բարոյական մարդը միանշանակ հրաժարական կներկայացներ, բայց ես այստեղ մեկ այլ մտավախությունն եմ, իսկ ով ասաց, որ միայն դուք դիսպանսերի նկուղում են այդ մեր տղաների դիակները։ Ինչ իմանանք։ Բա ես ինչ իմանամ, օրինակ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ անունը, Սուրբ անունը կրող, բայց հիմա իմ վստահությամբ, իմ համոզմամբ խորին սատանիստների որդի դարձած այդ շինության նկուղում նման բան տեղի չունեմ։ Ես ինչ իմանամ, բայց քանի անգամ ահազանգել եմ, ինչու՞ մեր իրավապահները չեն գնում ստուգայցեր, չեն իրականացնում, կամ ստուգած իրականացի, եթե իրականացեն, չեն հրապարակում, ասեն, գիտեք, ես Մարինա Խաչատրյանը այսպիսի մի վարկած է առաջ քաշել, հա, եւ Տիկին Խաչատրյան հանգիստ եղեք, նման բան գոյություն չունի։
Ես ունեմ այդ մտավախությունը, որովհետև Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում արդեն քանի ամիս մոմավառության սրահն էլ վերացրել են։ Ինչու՞ եք դուք հանել մոմավառության սրահը հիվանդանոցից, եթե այնտեղ դա եղել է, եթե կա բոլոր հիվանդանոցներում կամ հիվանդանոցների մեծ մասում, դուք ես համոզմունք կարող եմ չէստեղ ունենալ, որ սարքել եք սատանիստների որջ։ Կամ որ մտնում է քաղաքացին մտնում է վերակենդանացման բաժանմունք, արդեն ես համոզված եմ, որ նա այնտեղից դուրս չի գալու։ Բազմիցս էլ ահազանգել եմ, որ կորոնավիրուսի բուժման սխեմայի տակ հանցագործությունը է թաքնված, եւ դա բացատրել եմ բժշկական տեսանկյունից։ Հիմա այս ամբողջ հանցագործության մասնակիցների իմ գնահատմամբ այսօր գնում են ազգային ժողով հանգստանալու, հա, այն որ ասում է իրենց բաժին հանցագործությունը արեցին, հիմա թողան տեսնենք հաջորդներն ով են անելու, էլ ով է պատվաստանյութեր ստիպելու, էլ ով է մեզ QR կոդեր ստիպելու, ով է ստերկատիրական ռեժիմը առաջ տանելու։ Տիկին Խաչատրյանի դեպ պետական գերատեսչություններում աշխատողներին, այսպես ասած, ահազանգում են, որ ուղղակի օրեն ստիպում են պատվաստվել, հա, ինչպես պիտի պաշտպանվի պետական աշխատողը եւ շարքային քաղաքացին նաեւ, որովհետեւ նաեւ մասնավոր սեկտորում, այսպես ասած, մարդկանց ուղղակի պարտադրում են գնալ եւ պատվաստվել։ Կա սահմանադրական, իրավական, օրինական որևէ ճանապարհ, այսպես ասած, պաշտպանվելու եւ զուտ չպատվաստվելու, թե ի վերջո բոլորը պետ դուրը չոքելու է այս հարցը։ Տեսեք, նախընտրական շրջանում ես մեր քաղաքացիներին ասում էի, որ բոլոր ընտրության մասնակցող բոլոր ուժերը հայտարարել են, որ իրենք այս պատվաստանյութերի թվայնացման մասին խոսվեց, պատվաստանյութերի կիրառման մասին խոսեց, դրա կողմ են։ Եվ միակ քաղաքական ուժը մերն էր, մասնավորը կոնկրետ ես պատրաստ էի ամեն օրինական քայլի գնալ, որպեսզի կլինիկական ապօրինի փորձարկումները կանգնեցնեմ։ Ցավոք սրտի մեր քաղաքացիները չգտան, որ դա կարևոր է, չհամարեցին, որ իրենց կլինիկական փորձարկումների ու ճնշումների ենթարկելու այս իրողությունը կարևոր է իրենց կյանքի համար, դրա համար իրենք հիմա քաղում են այս իրենց արածի պտուղները, բայց ես սիրում եմ իմ ազգը, ես սիրում եմ իմ հայրենիքը, եւ մենք ազգային վերահսկողության համակարգով արդեն սկսում ենք իրավական գործընթաց։ Առաջինը Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 25-րդ հոդվածի առաջին, երկրորդ եւ երրորդ կետերը հստակ պաշտպանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը։ Այսինքն դու կարող ես իրավունք ունես լինել առողջ, պաշտպանել քո առողջությունը եւ իրավունք ունես չենթարկվել կլինիկական փորձարկումների եւ գենիկայի գենային մոդիֆիկացիաների եւ այլն։ Սա մեզ տալիս է, հնարավորությունը տալիս է մեր սահմանադրությունը։ Այլ բան, որ մեր սահմանադրական դատարանը իրեն մենք տեսնում ենք ոնց է պահում, հետեւաբար հավանաբար 3 հոգուն հանած, 3 անդամի հանած, մնացածը հավանաբար մեր սահմանադրության վրա վերևից այսպես արհամարացում են, բայց մեր սահմանադրությունը մեզ այդ իրավունքը տալիս է։ Բացի սահմանադրությունից գոյություն ունեն նաև միջազգային փաստաթղթեր։ Այս թվականի հունվար ամսին Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը ստորագրել է, ընդունել է փաստաթուղթ, որով հստակ ասվում է, այնտեղ 7-րդ կետի 3-րդ կետն է եւ առաջին ենթակետը այսպես գնում է։ Ասում է, որ որևէ մեկը իրավունք չունի իրականացնել ապօրինի կլինիկական փորձարկումներ եւ դեպքերը մասնավորեցված էին COVID-19 պատվաստանյութերի համար եւ իրավունք չունի դիսկրիմինացիա իրականացնել, այսինքն ասել, այ դու պատվաստված ես, ուրեմն դու խանութ չմտնես, դու խանութ կմտնես, դու պատվաստված չես, այստեղից գնա, այդ իրավունքը չունեն։ Հայաստանի Հանրապետությունը ԵԽԽՎ-ի անդամ է։ Իրավունք չունեն ասելու, դու պատվաստված չես, ուրեմն չես աշխատում, դու պատվաստված ես աշխատում ես։ Բայց դա արդեն տեսնում ենք իրականությունը դարձել։ Դե դրա համար, քանի որ իրենք այդ օրենքը խախտում են, այդ փաստաթուղթը խախտում են, մենք դիմելու ենք իրավապահ կառույցներին, եթե իրավապահ կառույցներն անգործություն դրսևորեն, այդ իրավապահ կառույցների վրա էլ ենք դիմելու իրավապահներին եւ կդիմենք Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողով, դատարան եւ այլն, այնպես չի, որ մենք կնստենք։ Բայց ես իրենց իրականում խորհուրդ եմ տալիս, հա, այդ իրավապահ կառույցները պես կոչված մարդկանց եւ բոլոր այն նախարարություններին, պետական կառույցների ղեկավարներին, ովքեր սա իրականացնում են, որ իրանք իրանց ականջին օղանեն։ Այս իրենց պատիժը շատ շուտ է հասնելու։ Իսկ մեր քաղաքացիներին նորից եմ տեղեկացնում, որևէ մեկը իրավունք չունի իրենց պարտադրելու։ Ավելին, գոյություն ունի Նյուրնբերգյան կոդեքս, որը 1947 թվականին է ընդունվել,
մեծ դատավարություն տեղի ունեցավ Նյուրնբերգում, որովհետև հիշում եք նացիստական Գերմանիան ինչ կլինիկական փորձարկումներ անում, ինչ դաժանություններ էր անում, եւ դրանից հետո այդ դատավարություն տեղի ունեցավ եւ նրանք արգելեցին կլինիկական փորձարկումները քաղաքացու ցանկից ուրեմն դուրս։ Այսինքն եթե քաղաքացին ցանկանա մասնակցել, կոնկրետ փաստաթղթեր է ստորանում։ Հիմա ինչ է տեղի ունենում Հայաստանը։ Հայաստանում հյուսիսային Պողոտամոլերի դիմաց դնում են շտապ մարզերում, դնում են շտապօգնության մեքենաներ։ Այստեղ խախտվում է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի օգոստոսի 20-ի, 20 թվականի օգոստոսի 20-ի հրամանը։ Այս հրամանով, այս ներկա իշխանությունների, չէ՞, ստորագրած հրամանն է։ Պատվաստանյութերը իրականացնելու կարգ ու կանոն գոյություն ունի եւ հատուկ հիգիենայի պայմաններ պետք է ապահովեն։ Դուք ինչ եք կարծում, այդ շտապօգնության մեքենայում կա՞ն է հիգիենայի պայմաններ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հստակ ասում է, որ պատվաստանյութը անել է, անելու պարագայում դու պետք է քո կողքն ունենաս կաբինետ, որտեղ եթե մարդ հանկարծ վատացավ, տանես վերակենդանացման միջոցառումներ անես։ Այս շտապօգնության մեքենաներ, օրինակ, եթե դուք նայեք հյուսիսային Պողոտայի շտապօգնության մեքենան, տեղից չի կարողանալու շարժվել, որովհետև դիմացը պատնեշ է, հետևը պատնեշ է, այնտեղ անհնար է, որ այնտեղից եթե մարդ վատացավ, այնտեղից այդ մարդը դուրս գա կենդանի։ Ուրեմն, այս էլ այդպես, ուրեմն 20 թվականի նախարարի որոշումը հիգիենան պահելու եւ մի շարք կանոններ պահելու հետ կապված խախտվում է։ Հետևաբար թող ինձ ոչ մեկ չնեղանա, եթե ես պատրաստվում եմ դիմել տեսչական մամի եւ իրավապահ կառույցներին ու բոլոր այն մարդիկ, ովքեր այդ ներարկումներն անում են, իրենք պատասխանատվության ենթարկվելու։ Ինչու՞։ Որովհետեւ ԵԽԽՎ-ի փաստաթղթով հստակ նշվում է, որ պատասխանատվություն են կրում ներարկողները։ Մեր բուժքույրերն ու բժիշկները, ովքեր տեղեկանքը գրում են, որ պետք է ներարկվի, ներարկումը կատարել, իրենք են դատվելու։ ԱՄՆ-ն օրենք է ընդունել, որ մինչև 2024 թվականը պատվաստանյութ արտադրող կազմակերպությունները ոչ բարդությունների համար են պատասխանատու, ոչ մահվան դեպքերի։ Ֆիրման, ով արտադրում է եւ գումար է աշխատում, ինքը պատասխանատվություն չի կրում։ Իսկ ԵԽԽՎ-ը հունվարի 21 թվականի հունվարին ստորագրած ընդունած փաստաթղթով բուժքույրերը եւ բժիշկներն, ովքեր այս process-ն իրականացում են, իրենք դատվելու են, ես դա խոստանում եմ։ Տիկին Խաչատրյան, նույն Ռուսաստանում, հա, պատվաստումների ժամանակ տրամադրում են փաստաթուղթ, որտեղ նշված է, հա, որ փորձարկմանը պատվաստանյութի փորձարկմանն են մասնակցում, իրենք իրազեկված են եւ հոժարակամ համաձայն են դրան։ Հայաստանում նման փաստաթուղթ տրամադրվում է քաղաքացին, ով պատվաստվում է։ Մեր պատվաստվողները պետք է ուշադիր լինեն, այո, իրենց տրվում է փաստաթուղթ, ուղղակի ոչ մեկ հավանաբար չի կարդում, այդ պետական կառույցների մարդիկ, աշխատակիցներ, ովքեր գնում են պատվաստվելու, իրենք պետք է նայեն ինչ թղթեր են իրենք ստորագրում։ Փաստացի իրենք ստորագրում են համաձայնություն, որովհետև եթե այդ համաձայնությունը չլինի, որևէ միջազգային կառույց այդ իրենց COVAX facility-ին եւ այլն այս նախարարության աշխատողներին փող չի տա։ Իսկ ինչ որ մեկը, որևէ մեկը Հայաստանի Հանրապետություն կասկածում ունի, որ սրանք այս ամեն ինչը փողի համար են անում եւ իհարկե մասնակցում են գլոբալիստական ծրագրի, ոչ մեկ էլ կասկած չունի։ Հետևաբար բոլոր են մարդիկ, ովքեր գնում են վակցինացիա ստանալու, անկամ եթե դառնում են պարտադրանքի տակ, ուրեմն պետք է նայեն, թե ինչ փաստաթղթեր ստորագրում։ Ավելի հետաքրքիր բանը ասեմ, Առողջապահության նախարարությունը հատուկ հրահանգեի չեցվել, որ հանկարծ պոլիկլինիկաներից դուրս չբերվեն այդ երեք պատվաստանյութերի ներդիր թերթիկների ինստրուկցիաներ։ Իսկ թե ինչ է գրած այդ ինստրուկցիաներում, ինձ անձամբ շատ հետաքրքիր է, որովհետև օրինակ տեսեք, հետաքրքիր բան ասեմ, Իսրայելը համարվում է 100%-անոց իր բնակչության պատվաստած երկիր։ Չասեմ թե որ պատվաստանյութով, որպեսզի եսպես գովաստ կամ հակագովաստ չընչի, Իսրայելի առողջապահության նախարարությունը օրերս հրապարակել է, որ բա գիտեք, մենք ներեղություն ենք խնդրում, բայց պատվաստանյութը, որ ձեզ ներարկել ենք, արդյունավետ չէ հնդկական շտամի դեմ, անգլիական շտամի դեմ, չգիտեմ, երևի մադագասկարյան շտամի դեմ, մեկ էլ երևի մոզամբիկի շտամի դեմ։ Այսինքն, Իսրայելի առողջապահության նախարարությունը հստակ է հայտարարություն տարածել եւ հիմա հրեաները կամ Իսրայելում բնակվող մարդիկ այսպես ապշահար նայում են իրենց իշխանությունների ճակատին, բա այս ոնց եղավ։ Մյուս կողմից
Յուրաքանչյուր երկրորդը պատվաստում ստացած այսօր տարապում է մկանացավերով, միոզիտներով, հա, այսինքն մկանաբորբերով, եւ արդեն ապացուցվել է կա գիտական գրականություններ մասին, որ այնտեղ եւ մի շարք այլ երկրում ԱՄՆ-ի նույնպես ստացած պատվաստանյութերից զարգանում են միոկարդիտ, պերիկարդիտ։ Իսկ դա նշանակում է սրտամկանի բորբոքում եւ սրտամկանի շուրջ գտնվող թաղանթի բորբոքում։ Բայց կարծես թե բողոքներ չկան պատվաստողների կողմից։ Սա ակտիվվում է առհասարակ, հա, դեռևս այդպեսի ցցուն դեպքեր չունենք, որ պատվաստումից հետո ես օրենքը ստանում եմ նման ահազանգեր, բազմաթիվ ահազանգեր, օրինակ այն աշխատակիցների կողմից, ընդ որում առաջին պատվաստանյութը ստանալուց հետո արտահայտված թուլություն, ուժեղ գլխացավեր։ Եվ ձեզ ասեմ, որ բոլոր պատվաստանյութերից էլ բողոքներ լինում են։ Եվ դրանից հետո օրինակ տվյալ անձնավորություն գնացել է երկրորդը ստանալու, որովհետև իրենց պահանջել են փաստաթուղթ, որ աշխատանքը չկործնի, պարգևավճար եւ այլն, եւ գնացել է ասել, բայց գիտեք, առաջինից էսպես վատ է, մինչև հիմա վատ է։ Բժիշկը պետք է ստորագրի թույլտվություն, որ ես թույլատրում եմ, որ ես մարդ ստանա։ Ոչ մի բժիշկ չի ցանկացել իր վրա վերցնել պատասխանատվությունը։ Հետո պոլիկլինիկայի ղեկավարը թե ղեկավարի տեղակալնեկին է թուղթը ասում է, այսպես ստորագրեց ու շփրտեց, որ այսինքն ոնց այսպես ստորագրեց ու շփրտեց, ուր է այստեղ բժշկական էթիկա, դեոնտոլոգիա։ Ընդհանրապես այս մարդիկ իրենց կործեն, ես իրենց բժիշկ չեմ կարող համարել։ Բժիշկը մի քիչ ուրիշ կատեգորիա է, հասկանում եք, բժիշկը ոչ ղասաբա, ոչ հանցագործ։ Իսկ այն մարդիկ, ովքեր մասնակցում են հիմա այս հանցագործությանը, իրենք հանցագործ են։ Ուղղակի սպիտակ շոր հակած։ Իսկ եթե հիմա արդեն երրորդ, չորրորդ փուլի մասին է, հա, խոսվում վտանգի, ինչպես պաշտպանվի քաղաքացին, եթե մյուս կողմից էլ ասում ենք մի գնա պատվաստվի, ի՞նչ անի։ Հետաքրքիր բան ասեմ ձեզ, էլի պաշտոնական առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարություն է տարածել, իր կայքում կա ընդ տեղը տեսել, որ ամբողջ աշխարհում պատվաստումներից հետո մահվան թվերն ավելացել են։ Եվ նախկինում ահազանգ են քնչեցրել, որ ինչքան պատվաստվեցիք, այնքան ավելի շատ են լինելու վարակվածների թվերը եւ մահվան թվերը։ Ես հասարակ ուզում հարց ըղել ու մեր քաղաքացիները մտածեն, բայց եթե պատվաստումից հետո ոչ թե մահվան թվերը նվազում են, այլ ավելանում են, կամ պատվաստումից հետո ոչ թե վարակվելու հավանականությունը նվազում է, այլ դեռ մենք մի հատ էլ երրորդ չորրորդ ալիք ենք սպասում, բայց ինչու ենք պատվաստվում։ Կամ շատ հետաքրքիր քաղաքական քայլ է կատարվել Ռուսաստանում, երբ որ գիտենք Մոսկվայում եւ մի շարք շրջաններում QR կոդի պահանջը հանվել է։ Այսինքն ոնց, հիմա էլ պետք չի պատվաստվել, որովհետեւ վտանգը անցավ, թե որովհետեւ աշնանը լինելու են քաղաքապետի ընտրությունները, դրանից հետո խստացվելու են։ Այդ նույն դոմեր քաղաքացիները հիշեն, դիմակների պարտադրանքը, պատվաստանյութերի պարտադրանքը հանվեցին այս ընտրություններից առաջ։ Բայց ինչ է տեղ ունենում ընտրություններից հետո։ Պարտադրում են հիմա, աշխատանքից հանելը սպառնում են, կամ ինչ է նշանակում էկոնոմիկայի նախարար Մարտես, դու նստում եւ հայտարարում ես հանրայինի եթերում, որ ով չստանա պատվաստանյութ, պարգևավճարի ձեռքը, այսինքն ուզում եք ասել մարդու առողջություն եւ կյանքը դուք առնում եք, բայց պարգևավճարը որտեղ է ձեզ։ Ըստ օթոմ պատտվող ու ինձ հասած լուրերի, այդ գումարը, որ եկել է ու դուք պարգևավճար եք, բայց Թուրքիան է ձեզ տվել։ Ես կարամ չէ, հավատամ այդ օթոմ պատտվող լուրերի, հատկապես որ դուք ինչ-որ սպառնալիք եք դնում։ Մեր քաղաքացիները պետք է գիտակցեն, որ իրենց առողջությունը, իրենց կյանքը եւ ամենավատը իրենց երեխաների ու իրենց ծնողների առողջությունը, կյանքը առնում են։ Սարքել են առևտրի առարկա։ Թող մարդիկ մտածեն, ինչու է այսքան չբերությունը շատ։ Հա, հետազոտվում, հետազոտվում են, ամեն ինչ նորմալ է, բայց խնդիրներ են առաջանում, չեն կարող երեխա ունենալ։ Թող մարդիկ հասարակ հարց եմ տալիս, ինչու բանա գնացող զինվորին, ինչու է կատարվում պատվաստանյութ, որը չկա օրացույցում, պատվաստումների ազգային օրացույցում։ Օրինակ, ինչու են իրենց ասում, որ պետք է Գարդասիլ ստանան տղաները։ Այո, պատվաստումների ազգային օրացույցում, տեսեք, այս մասով բավական մեծ աղմուկ ստացվեց, չէ՞ վերաբերում աղջիկներին։ Չէ, դե նայեք, բա այսպես մեծ աղմուկ չէ բարձացավ Գարդասիլի հետ կապված։ Ազգային օրացույցում 13-14 տարեկան աղջիկներն են։ Հետո մենք իհարկե ապացուցեցինք, որ այս Գարդասիլը փորձարկումների փուլ անցած չի, խեղճ Գարդասիլը 10 տարի էր անցել, այս կորոնա պատվաստումների մի տարի են անցել։ Այն Գարդասիլ իսկականից արդեն աչքիս խեղճ է երևում։ Հիմա այդ Գարդասիլը օրացույցով 17-14 տարեկանն է։ Հետո Արսեն Թորոսյանը 194 հրամանը տվեց, քիչ չի ուրեմն տարիքային շեմը բարձացրեց անթույլատրելի։
Դեր մի հատ էլ աղջիկ տղա խառնեց իրար, իհարկե շատերը չստացան, բայց նաև շատերը ցավոք սրտի ստացան։ Ու հիմա հիմա կարծես այդպես չի գովազդվում, պարզապես խորդել են այդ պատվաստանյութերը վերջացրել, թե հիմա ավելի այսպես ասած նորաձև է համավարակը։ Ինչ եղավ Գարդասիլի վերջո։ Գարդասիլը, այսպես ասեմ, տրեյնինգներ իրենց, հա, Գարդասիլով մի հատ այսպես բան արեցին, գցեցին, տեսնեն ինչքանը կվառվի խոտի դեզի։ Ու հիմա էս կորոնա պատվաստանյութն է, հետո ուրիշ պատվաստանյութ է գալու, հետո գալու է, որ Էբլայի համաճարակա, հետո մալարիայի համաճարակա, այսպես որ չորացնում են, հետո ճաշճացնում են, մոծակները կզարգացնեն, հետո մոծակները մալարիա կտարածեն, ով կուզի գնա 3-4 օրը մեկ դողերոցքի մեջ լինի, ոչ մեկ, ու հետո կասեմ, բա պատվաստանյութը, իսկ ի՞նչ է պատվաստանյութերում պարունակում։ Գրիպի պատվաստանյութը, որը չկա ազգային օրացույցում, զինվորին, բանագնացող զինվոր երեխան, դեռ չհետազոտած, ներարկում են, իսկ գրիպի պատվաստանյութում պարունակվում է սպերմիցիդ, այսինքն սպերման ոչնչացնող օգտոքսինով 9-ը։ Հա, այդ ինստրուկցիան ձեռս ընկավ, դրա համար են հիմա վախենում, մյուս ինստրուկցիաները ձեռս չընկնի, բայց ձեռս ընկնելու է, այնպես չի, որ դա ես չեմ ստանա։ Տիկին Խաչատրյան, ամեն դեպքում, հա, եթե պատվաստվել, ապա որը կա ավելի վատ եւ ավելի լավ գոնե այս ընտրությունը։ Իսկ կարելի է ձեզ ասեմ, կամ մեր քաղաքացիները ներկայացնում, թե ինչպես անեն, որ չպատվաստվեն։ Այո, իհարկե։ Ուրեմն պատվաստանյութերը ունեն նաեւ հակացումներ։ Առաջին հերթին բոլոր պատվաստանյութերը ցուցված են պրակտիկորեն առողջ մարդկանց։ Հետևաբար քաղաքացին պետք է պահանջի, որ իրեն լիարժեք հետազոտեն սիրտ, որովայնի օրգաններ, գլխ, ուղեղ եւ այլն եւ այլն, արյան անալիզներ, որից հետո իրեն կարող են ասել, դե հիմա դու պրակտիկորեն առողջ ես, գնա եւ պատվաստվիր։ Հակացուցված է ալերգիայի պարագայում։ Այն քաղաքացիներն, ովքեր ունեն ալերգիա, ցանկացած տեսակի, կարող են դիմել պոլիկլինիկա եւ բժիշկը ուրեմն տեղեկանք իրենց տրամադրի, որ իրենք ունեն ալերգիա։ Լյարդային, երիկամային, սրտային հիվանդությունների սրացման փուլում։ Արյան հիվանդությունների պարագայում, ուռուցքային եւ ուռուցքից հետո վիրահատական շրջանում։ Նոր տարած վիրահատությունների պարագայում։ Եթե կան օրինակ արյան մեջ տրոմբոցիտների նվազեցում, հա, տրոմբոպենիա է կոչվում, կամ անեմիա, երբ որ էրիթրոցիտ հեմոգլոբինն է իջած, եւ այլն, եւ այլն, լեյկոզների ժամանակ իհարկե դա ուռուցքային հիվանդությունը։ Բնական է, կան տարիքային սահմանափակումներ։ Ես օրինակ հղիներին եւ կերակրող մայրերին խորհուրդ չէի տա, որովհետեւ այս պահի դրությամբ ակտիվորեն իրենց վրա կլինիկական փորձարկումներ են արվում։ Մենք գիտենք, որ Ռուսաստանում էթերամանը եղավ, եվրոպական մի շարք երկրներում նույնպես կիրառում են հղիների շրջանում եւ հստակ կատարում են իրենց վրա կլինիկական փորձարկումներ։ Ասում են, իրենց համար դա անվնաս է։ Բա այդ 9 ամիսն արդեն անցավ, հա, երեխան ծվեց, դուք համոզվեցիք, որ այդ երեխան պրակտիկորեն առողջ է։ Ոնց է հնարավոր, որ դուք ասում եք, դե լավ, հիմա դեռ կլինիկական փորձարկումները չեն կարելի, երկու օր հետո ասում եք, դե հղիներին արդեն կարելի է։ Այդ երկու օրվա մեջ արվեցին կլինիկական փորձարկումներ, դա պետք է տևի 15 տարի, մինչև մենք համոզվենք, որ ինչ-որ մի բան անվնաս է։ Դե համաճարակաբաններն ասում են, որ այս պատվաստանյութը չունի դրա կարիքը երկար տարի։ Այդ համաճարակաբանները առաջին հերթին թող գնան իրենք պատվաստվեն։ Դու գիտե՞ք հիմա ինչ է կատարվում առողջապահության նախարարությունում, դու գիտե՞ք հիմա ինչ է կատարվում կրթության նախարարությունում, արտգործ նախարարությունում, բունտ են անում։ Աշխատողները իրենք չեն ուզում գնալ պատվաստվեն։ Սա էլ գովազդի մասին օրենքի խախտում է։ Տեսչական մարմին ենք շուտով դիմելու մոտ 2 օրվա ընթացքում։ Այն մարդիկ, ովքեր անում են գովազդ պատվաստանյութի 15-րդ հոդվածով, իրենք հեսա ընկնելու են շտրաֆերի տակ։ Ու ես մարնան չլինեմ, եթե չհասնեմ դրան։ Որևէ մեկը, ով կատարում է հանցագործություն, ինքը իրավունք չի ունենալու ազատ շրջի քաղաքում, պետքա ով տեսնի թքի իրենց երեսին, որովհետև իրենք չպատվաստվելով, իրենց երեխաներին կլինիկական փորձարկման չի ենթարկելով, ուրեմն մեր մյուս երեխեքին կլինիկական փորձարկման ենթարկում։ Դա գիտեք ինչի է նման։ Ես համեմատական տանեմ, որ մարդկանց մոտ ավելի տպավորվի։ Այն որ մարդկանց ասած օլիգարխները, հարուստները, չգիտեմ, չէ, իրենց երեխեքին չեն ուղարկում, է առաջին գից, բայց մեր երեխեքին ուղարկում են առաջին գից մորթվելու։ Այն նույնն է այստեղ կատարվում։ Իրենք իրենց երեխեքին չեն անում պատվաստանյութեր, բայց մեր երեխեքին ուղարկում են պատվաստվելու։ Մեր երեխեք ասելով իմ ժողովուրդը, ես բժիշկ եմ, 90 տարեկանն եմ իմ երեխանը։ Ու սրանում մենք պետքա պայքարենք, ու գիտեք, ամենա բաթը որն է, որ մարդիկ, ովքեր գիտակցում են ամբողջի ճշմարտացիությունը, իրենք քիչ են։
Բայց ոչինչ, կան այդ մարդիկ։ Տիկին Խաչատրյան եւ առողջապահության համակարգը ըստ էության պետք է վստահենք մի նոր նախարարի, արդեն մի քանի անուններ շրջանառվում են։ Իտակե ձեր դիտարկումները, հա, այս նոր կառավարությունը ձևավորվող ինչպիսի առողջապահության նախարար կընտրի։ Քանի որ սա Նիկոլ Փաշինյանի կառավարությունն է լինելու, ապա ես չեմ կարծում, որ առողջապահության նախարարը իրենց պլաններից, գլոբալիստական ծրագրերից հեռու է լինելու։ Դրա համար անունը այլևս կարևոր չէ։ Նիկոլ Փաշինյանը անհայրենիք մարդ է եւ ցավոք սրտի ես կարծում եմ, որ իր նմաններին էլ նշանակելու է մեր նախարարների պաշտոններում։ Բայց ես կուզեմ, որ գոնե մի այնպիսի մարդ լինի, ով Նիկոլ Փաշինյանին գցի։ Այսինքն, թեկուս խաղա իր այսպես ծրագրերի անվան տակ, բայց իրականում կատարի մի բան, որ կփրկի իմ հայրենակիցներին այս աղետից։ Իսկ այնպես, իհարկե, այս իշխանությունը պետք է փոխվի։ Բայց ասեմ մեկ այլ վատ բան, հավանաբար այս առաջիկա 3-4 տարիների ընթացքում չի փոխվելու եւ ուրեմն Հայաստանը դարձնելու է մի կտոր։ Պաստորեն, պատվաստումից խուսափելու տարբերակ կա այս իշխանություններից ոչ։ Ելք փրկություն չկա։ Ելքը չգիտեմ։ Ապագա կա, այսպես ասած։ Այդ բոլոր մեր բարերը, մեր սիմվոլները, ամեն ինչը մեր, ինչ որ մեր հայկական գեղեցիկը, սրանք վերցեցին, հարամարեցին։ Անգամ ես, որ այս իմ կյանքի 38 տարվա ընթացքում ոչ մի վատ բան չի օգտագործել, ես վերջին 2 տարվա ընթացքում արդեն ոնց ասես խոսում եմ։ Այ անգամ իրենք իմ բառապաշարը փչացրեցին այս անշնորհքները։ Հիմա իրենցից էլ բրծում կա։ Բայց ուղղակի ես մեր դες այսպես ասեմ, մենք չպիտի ընկնենք իրենց օրակարգի հետևից։ Մենք պետք է բերենք մեր օրակարգը։ Այսինքն ոչ թե ես պետք է գնամ, սկսեմ քննադատել իրենց, օրինակ, ապօրինի փորձարկումը Հյուսիսային Պողոտայում կամ հիգենայի կանոնները, լավ, օքեյ, դա պետք է բարձրանան։ Այլ ես պետք է այնպես անեմ, որ իրենք ընկնեն իմ հետևից, դե իմ ասելով իմ անձը ի նկատի չունեմ։ Մեր հետևից ընկնեն, ասեն, ինչ կլինի, խնդրում ենք այնպիսի մի բողոքում մի այնպիսի փոփոխություն արեք, որ ես նստեմ ոչ թե 30 տարի, այլ նստեմ գոնե 15 տարի։ Պետք է մենք թելադրենք օրակարգ։ Սա է միակ լուծումը։ Թե չէ դնենք քլնգենք Նիկոլ, հայտնի է, որ իրենք թուրք են, հասկանում եք։ Այս ամեն չհայտնի է։ Իրենք պետք է իմ խաղի կանոններով խաղան։ Ինձ կսպանեն, մյուսը կգա։ Այն մյուսին կոչենք, կվերացնեն, այն մյուսը կգա։ Մենք պիտի սրանով շատանանք եւ մի բան։ Մեր հոգեվորը մահացել է։ Ես չգիտեմ ինչով են զբաղված մեր հոգեվորականները։ Պարգև Սրբազանը, ես իրան ահավոր շատ եմ սիրում ու հարգում։ Ինքը իսկական հոգևոր առաջնորդ է։ Այդ մարդը, այն բանից հետո, որ կորցրեցինք Արցախը, իմ ներկայությամբ չի ասել, ինձ հասած տեղեկությունների համաձայն ասած, ուրեմն ես այն մարդը չէի, ով պետք է լիներ այդ պաշտոնին, այդ տեղում, որովհետև հակառակ դեպքում Աստված թույլ չէր տա, որ մեր Արցախն էս օրենքներ։ Ու ինքը տվեց հրաժարական ու հիմա հասարակ գրագրի աշխատանքը կատարում։ Ես չեմ հասկանում, ինչով են զբաղված մեր հոգևոր առաջնորդները։ Հասկանում եք, ես արդեն եմ վիճակնա, որ ինձ համար մեկ է, ով կնեղանա։ Ով չի նեղանա։ Երբ որ հիվանդը ծայրը, բայց բոլորին լրացրեց Նիկոլ Փաշինյանը, հիշեք ինչ հակահարվածներ հասցվեցին եկեղեցականներին եւ ուրեն այն հավատացյալ ժողովուրդը պաշտպանում էր նրանց։ Ձեզ թվում է ինձ հարվածներ չեն հասցվել։ Ես ամբողջ կյանքս մաքուր, ազնիվ, իմ երկրի, իմ քաղաքացու համար ապրած աշխատած մարդ եմ, ես որևէ բան ձեռք չեմ բերել։ Մի մեքենա ունեմ 2001 թվականի, 2007 թե 8 թվականի ձեռք բերած։ Ուրիշ ոչինչ ձեռք չեմ բերել։ Ես 100 աղջիկ եմ եղել։ Կներեք, իմ անձնականն եմ պատմում, բայց ես ամբողջ իմ գումարը տրամադրել եմ գիտելիք ձեռք բերելու վրա, որ իմ երկրում գիտություն զարգացնեմ եւ այլն եւ այլն։ Եկեք իմ գովերքով չզբաղվեմ։ Բայց այդքանից հետո, այդքան հազարավոր մարդկանց կյանքեր, երեխաների այդ թվում կյանքեր փրկելուց հետո ինձ ինչ ասես, ասեցին։ Հետ կանգնեցի դրանից։ Այսօր իմ քաղաքացին ինձ չի ընտրում, ինձ չի ուզում, որ ես գնամ ազգային ժողով, բայց ես հետ եմ կանգնում իմ պայքարից։ Եթե ես խնդրում եմ մեր առաջնորդներին հոգևոր, ասում եմ, թող խողանջեն հայաց աշխարհի զանգերը։ Իրենցից ինչ է գնում, որ զանգերը խողանջեն։ Թող ամբողջ օրը այդ զանգերը խողանջեն, որ արթնանային ժողովուրդը։ Չէ՞, այդ ֆիզիկայի օրենքը ուրիշ բան չի։ Ինչու չեն անում։
Ինչու են, ինչու որոշ կոնկրետ եկեղեցիների զանգեր չեն հնչեցնում։ Ով կարող է ինձ բացատրել։ Եթե այսքան կորուստներից հետո թմբիրում է ժողովուրդը, դուք կարծում եք այդ զանգերը պիտի արթնացնեն։ Այո, Սարդարապատի ճակատամարտը ո՞նց հաղթեցինք։ Զանգեր հնչեցին։ Ես ասեմ, ես բոլորին կոչ եմ անում, ուրեմն զարգացնել իրենց հոգևորը։ Ու այո, այն աղանդներ եւ այլն եւ այլն եկել են իմ երկիրը գրավել են, բայց յուրաքանչյուրը, եթե նստի մաքրվի, հասկանա, որ կուրքեր սարքել չի կարելի, թեկուզ բացի Սուրբ Գիրքը հան, այ այնտեղ որ ասում են, գալու են իմ անունով, սատանաներ, չգիտեմ ինչ էր, այսօր ասում են Նիկոլ Հիսուս, Նիկոլ Փաշինյան, Հիսուս, բան ինչ որ էսպիսի բաներ ասում, եթե մարդիկ հասկանան, թե ինչ մեծ մեղք են գործում, եւ ամեն մեկ իր տեղում ապաշխարի, մեր հողը կկենթանանա։ Մեր հողն այսօր չորացել է։ Մենք այսպես ջրի երկիր լինելով, բացի այն, որ մեր ջուրը վաճառում են Թուրքիին, Արաքսի միջոցով եւ այլն եւ ոչ մի իրավապահ կառույց զեն չի ամբացի, այն որ մեր Արարատյան դաշտավայրի տակի ջրային բարձիկը վերացնում, չորացնում, ցամաքացնում են։ Բացի այն, որ ձեր կերած պտուղ բանջարեղեն ձկան համա գալիս, ախր մարդիկ սրա վրա ո՞նց են աչք փակում։ Էլ ջրի որակը, էլ օդի որակը։ Տեսել են գիշերը ինչ են փչում Երևանի փողոցներում։ Գիշերվա կեսին ժամը 2:30-ից կան տեսանյութեր։ Բացի դա տեսեք ինչ են փչում, չգիտեմ այդ ինչ են փչում։ Ես ինչա կատարվում մեր երկրում։ Սրա միակ փրկությունը, ավելճիշտ պատճառը սրա, մեր հոգևոր ուրեմն բանը սնանկությունն է եւ այո թմբիրը, եւ միակ փրկությունը հոգևորը զարգացնելն է, հոգևորը վերականգնելն է։ Մենք կսկսենք այդ process-ը, եթե մեր եկեղեցին չի անում, բայց մենք ունենք եկեղեցականներ, ովքեր ես վստահ եմ, որ այս գործընթացը կառաջնորդեն։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։ Ես էլ շնորհակալ եմ։